Մեր կանանց շնորհավոր եմ անցած մարտի 8-ով, այս մի ամսակով գալացող ապրիլի 7-ով, հա։ Ուրեմն իհարկե մեր կանանց մենք պետք է սիրենք ոչ թե մենակ մարտի 8-ին, ապրիլի 7-ին, ծնունդի օրը եւ այլն։ Այդ մարտի 8-ին ծաղիկը, որ մենք առնում տանում ենք, դա պարտավոր ենք դանել։ Բայց ավելի գնահատվում է այդ ծաղիկը, եթե մարտի 8-ը չի, եթե ուղղակի օրը ծաղիկ անվերա եւ այլն։ Մեր հայրի մոտ, ես ամ ուրիշ թեմաներից խոսենք, մի հատ այս թեմայից սկսեմ, ժողովուրդ ջան, հա, ուրիշ թեմաներից խոսենք։ Մեր մոտ մի քիչ ընդունված է, որ կնոջը չգնահատենք, կնոջը մի քիչ բան վերաբերվենք սենց։ Ես հիշում եմ Օղորմած Ռիտա Սարգսյանը, Օղորմի Իրան, կինը մահացել է, բան չունեմ ասելու, բայց մի օր ինտերվյու էր տալիս, հենց բան ասեց, ասում է, ժուրնալիստ իրան հարցրեց, իսկ ձեր ամուսինը, Սերժ Սարգսյանը, ձեզանից խորհուրդ հարցնում է, Ռիտա Սարգսյանը շուրագալի ասում է, չեմ հարգի այն տղամարդուն, որը կնոջից խորհուրդ է հարցնում, տես բան են ասում։ Այդ բա ով խորհուրդ է տա, եթե ոչ քո կինը, քո մայրը, չէ՞, քո քույրը։ Եվ այլ, մի հատ հին անեկդոտ կա, շատերդ կիմանաք այդ անեկդոտը, որ ցուլը ու հարությունը ստացի իրար հետ խմում են կուպեում, ռեստորանում, ու դուրը բացվում է, ու հարուցի կինը ասում է, արիտուն, հա, երիկա, ու դուրը փակում գնում է։ Ես հայրուցի ցուլին ասում եմ, ներողություն, ես պիտի գնամ տուն, էլի կինս կանչում է, ես ցուլը, արա ոնց կարա սենց ինձ կնիկը ինձ սենց բան ասեր, թո գիտես ինչ, մա լսի ցուլ, քու կնիկը կովա, իսկ հիմա հայրուցա, ես իրան լսում եմ, իրան հարգում եմ, պետք է գնամ։ Եկեք սենց անենք, որ մեր տանեք կով չլինեն, այդ դեպքում մենք էլ ցուլ չենք, հայրուցենք։ Անցնենք մեր թեմաներին։ Ուրեմն շատ մեծ աղմուկ է եղել կոնսերվատորիան, որ փակվում է։ Ինստացի իմ մոտիկ մարդիկ սենց գրում են, մարդիկ, որոնց ես շատ եմ սիրում, հարգում, որ փակվում է։ Ոչ, կոնսերվատորիան չի փակվում, կոնսերվատորիան տեղափոխվում է այդ Ակադեմ Գարադոկա աշտարակի ճանապարհի վրա։ Ես չգիտեմ դա ինչքանով է ճիշտ տեղափոխել, ինչքանով է սխալ, բայց նա չի փակվում։ Ժողովուրդ ջան, այդ պանիկան հանեք մեջներից հետ։ Դա շատ ռիսկային քայլ է Ակադեմ Գարադոկ ստեղծելը, բայց ասենք ով Նովոսիբիրսկում եղել է, իրեն գիտեն, ասենք Աբգեսի մոտ այնտեղ Ակադեմ Գարադոկ կա Նովոսիբիրսկում, ու այդ Ակադեմ Գարադոկը ինչ բաներ անում, դեք Սան Ֆրանցիսկոյում, հա, Սիլիկոնովի դալին է, դա ինչ-որ մի հատ ֆունդամենտ է ստեղծված, դրանից աճում է արդեն մնացածը, որ սաղ կրթված մարդիկ իրար հետ են շփվում, բան ու սենց աճում ատեղ մեկ-մեկին տալիս ավելի, հնարավոր է դա ճիշտ միտք ունի, ես չեմ կարա ասեմ, ժողովուրդ ջան, նո հնարավոր է դա ճիշտ է, չգիտեմ, չեմ կարա ասեմ, մի բանը կասեմ, որ չի փակվում կոնսերվատորիան, մի պանիկա ընկեք բոլորդ։ Ուրեմն պատերազմի հնարավորություն չեն ինձ հարցում, հնարավորա պատերազմ լինի։ Ժորժ ջան, անցյալ անգամ պատերազմը ես ասեցի հստակ, ու ասեցի օրը դաժե եւ այլը, երբ ա սկսելու եւ այլը, այս անգամ ես հենց ասեմ, պատերազմի վիրայատնից վայնի ոչին վսոկը, շատ բարձր հնարավորությունը, որ պատերազմը սկսին, որովհետեւ ռուսները ճնշում են Ադրբեջանին, որ նա սկսի մեր դեմ պատերազմը, որ հասկանաք ինչի համար է դա, այս հարցը եթե վերջացավ Ադրբեջանի հետ, Ռուսաստանին թե մենք ենք ռադանելու, թե Ադրբեջանի հետ, այս իսկզբանը էլ տենց եղել, իրանք դրա համար այդ պատերազմը անենց արեցին, որ սկսի, ով թուլ էր ավելի այդ մոմենտին, իրան էր օգնում, հետո վիտոգի մեզ ծախեցին, դավաճանեցին, բայց հիմա իրանք զգում են շատ լավ, որ
վերջա գալիս, որ հնարավոր է այս ամեն ինչը վերջան Ադրբեջանի հետ, Ադրբեջանը մեր թշնամին է, ու միշտ ալինելու մեր թշնամին, բայց են կողքից են տուզիկները, որ կան է, էլի կծի, հարցակվի կծի, ռուսի հիմա էտ է, էտ տուզիկնա, որ հա սենց բշտումա մեզ մեր կոմից, հանգարչներեք, բշտումա նրանց, հարցակվեք, ու հա, յուրայտնես վայնը, ոչ իմ լսոգը, եթե յուրայտնես վայնը, ոչ իմ լսոգը, մեզ ինչ ա պետք, պատերազմը երեք բան ազնում, ժողովրդյան, փող, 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 պետական բյուջեն պետք ա գումար լինի, պետական բյուջեն պետք ա գումար լինի, որ թե զենքը կարողանանք առնենք, թե ռազմարդյունաբերությունը զարգանա Հայաստանում, դրա համար պետք ա բյուջե, բյուջեն որտեղից ա, նալոգներից, մեր ՀԴՄ-ից, մեր չեկերից, չէ, հիմա մենք գնում ենք կողքի խանութ, մեզ ՀԴՄ-ը չեն տալի, գողական ենք, դե պետք էլ չի, ավտոբուսի վարորդին ենք փողը ձեռքը տալի, ով տենց բանանում ա, ժողովրդյան, ես ձեզ չեմ վարգում, ով ավտոբուսի վարորդին փողը տալիս ա ձեր առ ձեր, այդ մարդիկ իմ համար չկան, թոշակ մյուզի, ասվայտ մյուզի, բանակ մյուզի, ոստիկան մյուզի, ոչ մի բան մյուզի, գողական ես գնում, կետաս գողերիս թոշակը կուզես, ՀԴՄ-ն անպայման այդ ավտոբուսի մեջ է, խանութում է եւ այլ բոլոր տեղերում պարտավոր ենք ուզել ՀԴՄ-ն։ Պարտավոր ենք աշխատենք հայկական պրոդուկցիա առնենք, հա, հայկական արտադրանքը, թե օտելիքին է դա վերաբերվում, թե բան, ես ինքներ ունեմ, որ պրինցիպիալի, ինչո՞ւ հարուստ մարդիկ են, այն չի, որ բան ամիս $2000 են ապրում, չէ, ֆայ, այնքան գումար ունեն, պրինցիպիալի հայկական շոր են առնում, պրինցիպիալի հայկական ուտելիք են առնում եւ այլը, աշխատում են տենց, հա, պետք է տենց անենք, հայկական ուտելիք առնենք խանութում, շատ բան չի, շատ բան չի, ամիսը մի շիշ հայկական գինի առնենք, մի շիշ հայկական գինի, գիտեք ինչ է, խաղ վաճառողի գործնել ա լավանում, գինու գործարանել ա լավանում, պետական բանել ա գնում, բյուջեր էլ ա գումար գնում եւ այլը, տես մի շիշ է, որ առնում ես ամսական, տարին 12 շիշ է, դառնում եք ինչ է, մի շիշ կոնյակ ա հայկական, մի շիշ գինի ա, կամ ջերմուկ ա, կամ գնում ենք բան են, թուրքական պամիդորն ենք առնում շուկայում, ինչի հայկական վատն ա, ամենալավը հենց կակրաս հայկականն ա, տես աշխատեք այդ հայկականը վերցնենք, որ մեր գյուղացին էլ ա ապրում, մեր ինչ-որ գործարանի տերն էլ ա ապրում, հա, եթե շոր ենք առնում, ինչ-որ ֆաբրիկայի տերա շորի, այն մեկն էլ և այլը, մեր բյուջեն ա լցում դրանից, հերիք ա կերակրենք սրան նրան, դուք տեսնեք, ասենք Իսպանիայում, ոնց է, հիմա ես Իսպանիայում եմ դեռ, ժողովրդյան, մի քիչ ուշ եմ, մի քիչ գործերը ստեղ երկարացին, մի քիչ ուշ կվերադառնամ, բայց վերադառել եմ Հայաստան, իսպանացիք իսպանական պրոդուկտն են առնում, որ ուտեն, չնայած ստեղ Եվրոպայ, ֆրանսիականն էլ կա, գերմանականն էլ կա, բելգիականն էլ կա եւ այլը, ստեղ պրիտպաշտայուտ իսպանսկը, ես բելգիայում էի, ընդեղ պրիտպաշտայուտ իմինը բելգիսկը, եւ այլը, մենք մերը պետք է առնենք, պետք է սիրենք, ոչ թե մենակ խոսքերով, այդ ախար գորամատուն ինչ պետք է ասի, այդ ախար պետք է ասի պետությունը, պետք է բացատրի, պետք է բաներ տա, չոր, չգիտեմ, մեր մարդիկ լյուդի իսկուստվը, հա, մեն մոտ, չոր, կինոներ հայրենասերական հանեն, դուք հասկանում եք, որ մենք Պապ Թագավորի մասին կինո չունենք, Մեսրոպ Մաշտոցի մասին կինո չունենք, մենք Չիպոտի մասին կինո ունենք, գողերի մասին կինո ունենք, են ինչ էր, ոնց էր, են Ֆեյսբուքում մեկ-մեկ նետի մեջ են գնումա, են գորնը խաղում, գողերի մասինը, սլեի մասին կինո ունենք, սլեի մասին ոնց չունենք, Մեսրոպ Մաշտոցով այղե սլեի մոտ, թուրքերը բյուջեից փող են դնում, կինոներ են հանում, նկարանում, ասենք են Խուրեմ Սուլտան, մի հատ երկասերիալ են նկարել, կարդացել եմ այդ սերիալի մասին, եւ այլ, բայց աշխարհը նայում, ինչո՞ւ մեր հայրն էլ են այդ սերիալները նայում, պետական բյուջեից եթե պետք է գումար դնել,
Կալիվուդից արտիստ կանչել եւ այլն, դա մենակինո չի, դա մենակեն չի, որ մենք նստել ենք դիվանից եմ շկա շերտեն կինո նայենք, աշխարհն է իմանալու մեր մասին։ Ու մեզ էլ է հետաքրքիր լինելու, մեր երեխին էլ է դրա վրա աճելու։ Լավ սցենարիստ, լավ ռեժիսոր։ Իմանաց Սիամանտոն ոնց մահացավ, ինչի, որ քարով գլուխը ջարդելով սպանեցին թուրքերը։ Էլ եմ ասում, պապ թագավորից իմանան, Տիգրան Մեծից իմանան։ Մի հատ Մխիթար Սպարապետ կինո ենք հանե սովետական ժամանակներում, կինոյի մեջ 400 երկ, ոչ բյուջե ուներ է կինոն, ոչ բան ուներ։ Իսկ աղտեղերը սենց մի ձևի, այդ ամեն ինչը, սենց թե մայով ուզում է միշտ խոսել, ժողովուրդ ջան, այդ ամեն ինչը պետք է, պետությունը պրոպագանդա անի, պատրիոտիզմը պրոպագանդա, պետք է դա լինի։ Ոչ թե կինո ես հանում, որը նայում ես երեխեք է նստած 13 տարեկան երեխա, պպզած նստածին, ասում են հեսա սիգա ցխելու են, գողագն են խոսում, բան են անում, դրա մասին է կինոն։ Հասկանում եք, ինչ մակարդակ ենք մենք ասել։ Մենք մի ազգ, որը տևել է խորենացի, հա, եւ այլ բոլորին չի ասեմ, հիմա եկել ենք այն օրն ենք ասել, որ հարգում ենք Չիպոտին։ Հերիքա, այդ պետության կողմից պետք արվի։ Այո, եթե պետք է 100 միլիոն դոլար, 100 միլիոն դոլար, բայց պետք է մի հատ նաև բոմբա կինո անվի Հայաստանի մասին, մեր պատմության էպիզոդներից։ Մի կինոյի մեջ հնարավոր չի ամբողջ Հայաստանի պատմությունը, բայց մեր պատմության էպիզոդներից մի հատ այս կինոն նկարահանեցինք, մի հատ այն կինո այն մեկի մասին, չէ՞։ Այսօր Փաշինյանի ինտերվյուն նայեցի, ես մեծ թեմայ է, այդ թեմայով մենք խոսանք բուկվալ մի երկու-երեք օրից։ Ոչ չէ, ես մի քիչ մանրամասն կվերադառնամ, շատ բաներ կար, ինքը ճիշտ էր ասում, շատ բաներ կար, որ ես իր հետ համաձայն չեմ, դա մենք խոսենք եւ ռազմա արդյունաբերությունից։ Ժողովուրդ ջան, մեր աստա կամպանիայի բաները, համարները, որ տված է իմ թերթի վրա, ես նորից եմ ձեզ շնորհակալություն ասում, ով գումար ուղարկում, կարևոր չի ինչքան, 1-2 դոլար կուղարկի, 1000 կուղարկի եւ այլն, ես ձեզ ասեմ, Սաղիրար հետ ես մի հատ գումարը չէի հավաքվել, մի 4000, ես դրա 10-ն եմ դնում կամպանիայի մեջ, բայց այդ էլի օգնություն են, որ ասում են չոփը օգնում է, չէ՞, մի բանը լարվի, արվում է, ժողովուրդ ջան, ես գիտեմ, որ նաշի միլիոնատեր եք ու ափսոսում եք, դրա համար ես բոլոր ով օգնում է, ձեզ շնորհակալ եմ անչափ։